լավ եղբայրներ քույրեր, ուրեմն Վարդան եղբայրը Հովանու ավետարանը կարդաց, այդտեղից մի քանի համար պետք է խոսանք իրար հետ, և տեսնենք Աստված մեզ ինչ է ասում. Ուրեմն 9 համարից եմ կարդում, ճշմարիտ լույսը ան է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավորե։ Ճշմարիտ լույսը այն է, որն է, որ այն է, որ աշխարհ եկող մարդիկ, այսինք ովքեր որ այս աշխարհում ծնվում են, չէ, մարդիկ ծնվում են, մեռնում են, ծնվում են, մեռնում են, և ադամից մինչև հիմա 180 միլիարդ մարդ ապրել է երկրի վրա, 180 միլիարդ, և մարդիկ ծնվում, մեռնում են, և աշխարհ եկող մարդկանց լուսավորում է, ճշմարիտ լույսը դա է, այսինքն մարդը, որ աշխարհ եկել ծնվել է, չէ, ասենք կրթություն ստանալու համար պետք է լուսավորվի, լուսաբանվի, իմանա, չգիտեմ, ֆիզիկայի տերմինները, քիմիայի, մաթեմատիկա, պետք է սովորի, կրթություն պետք է ունենա, պետք է լուսավորվի և լուսաբանվի, իմանա, բայց այդ լուսավորվելը կյանքի հետ կապ չունի, դա մարմնի հետ կապված, այսինքն մարդը այս աշխարհի մեջ գաղափար ունի, ինչ ա, ոնց ա, կարաքնչից են ստանում, պանիրինչից են ստանում, մարդը գիտի, գաղափար ունի, բայց դրա մեջ չի կյանքը, և Աստծո գործը դա չի, որ մարդկանց լուսավորի, որ մարդը իմանա, ասենք, ոնց շենք կարոցի, ոնց ինքը այս բանը արտադրանքը ստանա, դա չի Աստծո նպատակը, Աստծո նպատակ ուրիշ բանա, որպեսզի մարդը աշխարհ գալով իմանա, որ այդ ինքը լուսավորի, որ կյանքը ուրիշ տեղ է, կյանքը ինչի, որ այսինքն ֆիզիկական այս կյանքը այսքան, որ ապրում է մարդը, դա է կյանքը, այլ կյանք կա հավիտենական, ավելի բարձր, զոհ բնագիրն ասում է, ավելի բարձր կյանք կա, ավելի հոգևոր կյանք կա, հոգևոր աշխարհի կյանք կա, հիմա աշխարհ գալով մարդկանց Աստված ուզում է լուսաբանի, լուսավորվի մարդիկ, և Աստված այդ նպատակով էլ ամեն բան ստեղծեց, և աշխարհ եկող մարդկանց լուսավորում է, լուսաբանում է, նույնիսկ բնության մեջ բաներ կա, որոնք հարց է առաջանում, ով ստեղծեց, ով ստեղծեց, և մարդիկ սկսում են փնտրտուքի մեջ ընկնել, ով այս բանը ստեղծեց, այս բնությունը, այս գեղեցկությունը, ծովերը և այլը, այս ինչ օրենքներ աշխատում տիեզերքի մեջ, այս ինչ սահմաններ կա դրված, որտեղ է այս ամենը, ով ստեղծեց, Աստված ստեղծեց, և փնտրեն, թե ով է Աստված, մարդը ուզում է հասկանա, եթե մարդը իսկապես փնտրի Աստծուն, Աստված կմոտիկանա և իրեն ինք իրեն կհայտնի մարդուն, և մարդը կճանաչի Աստծուն, և թե ինքը ինչի համար է ծնվել, ինչի աշխարհ եկել։ Մի հատ էստեղ համար կա գրված, Ղուկաս ավետարանի մեջ է գրված, ուրեմն Հովհաննես Մկրտիչի հայրն է, այսպես է աղոթում, և այդ մարգարեանում է մարդը, և այդ աղոթքի մեջ սենց մի բան է ասում, հետաքրքիր, 78 համարն է, 78-79-ը, անոր ժողովրդին գիտցնելու իրենց փրկությունը իրենց մեղքերի թողությունով, մեր Աստծուն գտած ողորմության համար, որով ծագող արեկակը վերել մեզի այցելություն եկավ, խավարի և մահվան ստվերի մեջ նստողներին, լույս տալու ու մեր ոտքերի խաղաղության ճամփու մեջ շտկելու, ով, խավարի և մահվան ստվերի մեջ նստողներ կան, մենք մի ժամանակ կարծես, թե խավարի և մահվան ստվերը, ստվերը գիտեք ինչ է, որ շող բանը, հովը ասենք վրան ես խփում, և այդ վրանի տակը նստում ես, որտև բան է, ստվեր է, կեզ տակությունիչ պայլավ, ուրեմ մահվան և խավարի ստրվերի տակ նստողներ կան, և լույսի և խաղաղության ստվերի տակ նստողներ կան, մենք բոլորս մի ժամանակ խավարի և մահվան ստվերի տակ էինք, այսինքն Սատանան իշխում է մարդու վրա, և մարդիկ խավարի և մահվան ստվերի տակ համակերպվել են, բայց Քրիստոս եկավ, որպեսզի այս ստվերի տակից մարդուն հանի և բերի խաղաղության, լույսի, ճշմարության, կյանքի ստվերի տակ,
իր իշխանության տակ, իր հովանի տակ։ Եվ մարդիկ հարմարվել են այս խավարի և մահվան ստվերի տակ ապրելու։ Սատանայի ամենամեծ գործը, որպեսի Աստծո խոսքը չհայտնվի մարդկանց։ Աստծո խոսքը մեկը չլսի, Աստծո խոսքը մեկը ուշադրություն չդարձնի, որովհետև Աստծո խոսքը ու մարդկային խոսքը շատ տարբեր է։ Աստծո խոսքի մեջ կյանք կա, զորություն կա, միտք կա, լույս կա, իմաստություն կա, Աստծո խոսքը շարժող ուժ ունի։ Աստծո խոսքը լեռներ է շարժում, Աստծո խոսքը սրտեր է փոխում։ Մանավան Աստծո խոսքը մարդու կյանքի մեջ գալով նոր ծնունդ է տալիս։ Այդ դա չի ուզում Սատանան, և նա մանավանդ էլ հիմա շատ քարոզիչների նյութերը հենց ինքն ա գրում Սատանան, տալիս, ասում է ինչ ուզում ես քարոզես, բայց ավետարանի մեջ Քրիստոսին մի կողմ թողեք, այս շնորհքը մի կողմ թողեք, այդ քարոզեք, որ բժշկություն կա, այս կա, այն կա, տարբեր բաներ քարոզեք, զգացական բաներ քարոզեք, քարոզեք, որ Աստված ով ա տեսել Աստծուն, որ Աստված մարմին չունի։ Բայց քանի որ տգետ են, որ գրված Աստված մարմնով հայտնվեցավ, Աստված մարմին չունի, մեկը չի կարասի Աստված ինձ սեռ ունի, տղայաթի աղջիկա, այս տեսեք ապուշ, ապուշ մարդիկ, հովիվներ կան ապուշ, հելնում են և անավատ աշխարհին խնդալ են տալի այն մարդկանց վրա, ովքեր իրականության մեջ Աստծո խոսքով լուսաբանված են, ավետարանը հասկանում են, և սա ցավալի բան է, թե որտեղից այս մարդիկ եկան մտան, որտեղից եկան այս աղբը, որտեղից եկավ ու ավետարանը սկսեց աղավաղել և ավետարանի ուղղությունը փոխել են, և ամենին ազատություն են տվել, բոլորին, որով ուզում է քարոզի, կարող է քարոզի, և ինչ ուզում է քարոզի, կարող է քարոզի։ Ինչն է պատճառը, Սուրբ Հոգի իմաստությունը չունենալն է պատճառը, միգուցե Սուրբ Հոգին չունենալն է պատճառը, հոգևոր դբրոց չունենալն է պատճառը, հոգևոր անգրագիտությունն է պատճառը, և Աստծո վրայով այս տեսակ բաներ է խոսում, և ասում են, որ Աստված սեր չունի, Աստված չես գիտի, չգիտես մարմին ունի, չունի, և նարեկացին ասում է, դու ամենաթանկ զարդն ես ինձ համար, քո մեկ համբույրը եղավ իմ փրկությունս ինձ համար։ Այս Աստծո մեկ համբույրը մարդուն եղավ փրկություն, և մարդը, քանի որ այդ համբույրը չունի, չի զգում, չգիտի, թե այդ համբույրը որն էր, այդ սերը որն էր, այդ զարդարանքը որն էր, որով Աստված զարդարեց իր սիրելի ձեռքով, չի կարողանում լուսաբանվի հասկանա, բայց մենք տեսնում ենք, որ ավետարանը մեզ ասում է, որ Աստված ձեզ զարդարեց այդ սիրելի ձեռքով, Աստված ձեզ համբույրեց, որպեսզի մահվան և խավարի շուկից դուրս գաք։ Պողոս Առաքյալը շատ խելացի մարդեր, շատ խելացի մարդեր, և ավետարանը հին ուխտը լավ գիտեր, և Սուրբ Հոգին իրեն օգտագործեց շատ բաների մեջ, ի հայտ գալու բաներ, որոնք ծածկված էին։ Եվ այսպես է գրում 2 Տիմոթեոս առաջի գլուխ 9-10 համարի մեջ, որ մեզ փրկեց ու Սուրբ կոչումով կանչեց, ոչ թե մեր գործերի նայելով, ապա իր նախասահմանությանը և շնորհքի նայելով, որ Քրիստոս Հիսուսով մեզի տվեցավ հավիտենական ժամանակներ առաջ։ Բայց հիմա հայտնվեցավ մեր փրկիչ Հիսուս Քրիստոսին երևնալովը, հիմա Աստված ուզում է լուսավորի մեզի, Աստված ուզում է լուսաբանի մեզի, ավետարանի գործը սա է, Աստված ուզում է մենք լուսավորվենք, հասկանանք, այլ այլևս մեր մեջ հարցեր չառաջանա, ասենք, հավն է եղե, թե ծուն է եղե, ապուշ հարցը, պապայիդ է սիրում, թե մամայիդ է սիրում, այդ վիճակից պետի դուրս գա հավատացյալը, այդ տտգետ չը պետի էնի, Աստված մարմին ունի, թե չունի, և այս բոլորը այս սատանայական բաները, մարդկանց կոնֆյուզը անում, մարդիկ չեն իմանում, ինչ, արես ճիշտ ասում, ինչ խորը բան ասես, այն ինչ մի տգետ բան ասես։ Հիմա Պողոս Առաքյալը ուզում է մեզ բոլորիս հասկացնի, բացատրի, թե ինչ են այս լուսավորելու կարևորություն, ինչի՞ համար պետք է աշխարհի կողմ մարդիկ լուսաբանվեն, ինչի՞ համար պետք է հավատան,
Եվ այսպես ասում տաս համարը, բայց հիմա հայտնվեցավ մեր փրկչին Հիսուս Քրիստոսին երևնալովը, որ մահ խափանեց եւ լուսավորեց կյանք եւ անմահություն ավետարանի միջոցով։ Եվ լուսավորեց կյանքը եւ անմահությունը ավետարանի միջոցով, սա մարմնի փրկությունն է։ Այսինքն ամբողջությամբ, սա չի ասում, որ լուսավորեց ձեր հոգիները փրկված է, ապա ամբողջությամբ մարմնի փրկությունը, ուրեմն մարմին ունի մարդը, մեղավոր, հոգևոր մարդն էլ հարության ժամանակ հոգեղեն մարմին պետք ունենա։ Եվ եկել է Աստված լուսավորելու, լուսաբանելու Հիսուս Քրիստոսի անձով, որ այս Աստծո ծրագիրը այսպես է լինելու, այսպես պետք է հավատանք։ Բայց հիմա հայտնվեցավ մեր փրկչին Հիսուս Քրիստոսին երևնալովը, աշխարհ եկավ, որ մահը խափանեց, մահվան խափանեց, չէ՞, մահը իշխանություն ուներ մինչև Քրիստոսի գալը մեզ վրա, եւ մահը խափանեց, եւ Օֆսիա մարգարեն է գրում սա, եւ Պողոս Առաքյալը առաջի Կորինթացի 15-րդ գլխի մեջ կրկնում է Օֆսիայի մարգարության այս խոսքերը. Ուրեով մահ քո խայթոցըդ, ուրեով գերեզման քո աղտությունըդ, մահվան խայթոցը մեղքն էր, մեղքի ուժը օրենքը, բայց գոյություն Աստծո, որ մեզ հաղթանակ տվեց Հիսուս Քրիստոսի ձեռքով կամ անձով, մահը խափանեց Հիսուս եւ ի լույս բերեց կյանքը եւ անմահությունը, ինչի միջոցով, ավետարանի միջոցով, իր խոսքի միջոցով, իր խոսքի։ Հիմա եւ որ մենք չենք կարդում, մենք չգիտենք ինչ կա գրված այստեղ։ Եվ ինչ որ Սատանը փչում է մարդու ուղեղին, այդ էլ մարդը վերցնում է որպես իրան սորս միջոց, սկսում է խոսալ, քարոզել, բայց եւ որ սկսում է կարդալ, կարդալ, կամաց, կամաց, կամաց Աստծո խոսքը մարդու մեջ սկսում է աշխատել, կյանքա տալիս եւ սկսում է լուսավորել, լուսավորել, լուսաբանել մարդուն, եւ մարդը կամաց, կամաց ավելի հասկանում է իր կեցվածքը, իր կյանքը, Աստծո գոյությունը, Աստծո իրական լինելը, Աստծո կենդանի լինելը, Աստծո արարիչ լինելը, Աստծո զորավոր լինելը, Աստծո ստեղծագործող լինելը, եւ կամաց կամաց սկսում է Աստված ինքն իրեն հայտնել, հայտնել մեր մարդուն, եւ մարդը սկսում է զորանալ, եւ ավետարանի միջոցով Աստվածային գործերի ծրագրերի վերաբերյալ կրթություն է ստանում ինքը, կրթվում է, անցնում է ինքնակրթության եւ լսելով եւ քարոզներ լսելով, եւ մարդը զարգանում է սրա մեջ, եւ մարդը բռնվում է Աստծուց։ Եվ որ դա ճշմարիտ գիտությունն է եւ իմաստությունն է եւ ճշմարիտ կյանքն է, ճշմարիտ լույսն է, այլևս չկա մի գաղափար, միջոց, որ կարողանա Աստծուց բաժանել այս մարդուն։ Չկա, գոյություն չունի մի բան։ Եվ Հռոմեացիս 8-րդ գլուխ 38 համարի մեջ Պողոս Առաքյալը ասում, գրում, ինչ կարող է մեզ բաժանել Աստծո սիրուց, որ Քրիստոս Հիսուսի միջոցով եղավ։ Սուրը, սովը, սուրը, սովը, տարապանքը, հալածանքը, քյանսերը, ինչը, Սատանան, որտեղ գրված է, ոչ էլ մի ուրիշ արած, կարող է մեզ բաժանել հոր Աստծո սիրուց, որ Քրիստոս Հիսուսի մեր տիրոշմով եղավ։ Բաժանում չկա այլևս, որովհետև դա քո խառնվածքի մեջ է ամրացել, է բռնվել ես դու, եւ Աստված քեզ է բռնել, եւ դու Քրիստոսին ես բռնել, եւ եւ որ ճաշակել ես եւ հասկացել ես, որ հավիտենական կյանք ունես, այնել մարմնով, այլ ոչ կարաս Հիսուսի տոնես, ուրիշ մի բան կա այս աշխարհի մեջ, որ թողնեն գնանք դրան, ուրիշ մեկը կա։ Նայքելը այս Կողոսացիս 2-ի մեջ է, առաջին 26 համարն է, նայք, այն խորհուրդը, գաղտնիքը, որ ծածկված էր բոլոր դարերում եւ ազգերից, հիմա իր սուրբերին հայտնվեցավ, ինչա, որոնց Աստված ուզեց գիտցնել, այսինքն լուսավորել, լուսաբանել, Աստված ասում է, իմ ժողովուրդ ջան, լսեք, այս բանը ուզում եմ իմանալ, գիտցնել իր խորհրդին փառավոր ճոխությունը հեթանոսների մեջ, որ է Քրիստոս ձեր մեջ փառած հույսը։ Քրիստոս բացի մեկը չկա, Աստված ասում է, նայեք, հեսկո մենքո մի գնացեք, սա է, սա է այն սիրելի որդին, որին հավանել եմ, որին ուղարկել եմ, որ իմ ծոցն էր,
մարմին առավ ձեզ այեք է, իրան նայեք, իրա մեջ է կյանքը, նա կարող ձեզ կյանք տալ, նա կարող ձեզ լուսավորել, լուսաբանել, նա փրկիչը, շնորքը դա, դա իմ սերն է, երկնքից երկիր հայտնված մարմնով, աստված մարմնով հայտնվեցավ։ Եվ Հիսուս հոգևորականներին ինչ էր ասում, կարի ամբաղ զամբաղ հարցեր էին տալի, ասավ վարդապետ, կայսրին տուրկ տանք, չտանք, էսի ուտենք, էնի չուտենք, էս օրենք ասում են սրան բրնենք, քարկոց ենք, դու ինչ ես ասում, այսպես հասարակ բան էր, Տեր Հիսուս ինչ էր ասում, ասում էր, դու հոգևորներ ես, դուք պետք գրքերը իմանայիք, չէ, ինչ ասում գիրքը, ինչ ասում գիրքը, օրենքը ինչ ասում, ինչ է գրված, երկինք նա մեկ մի քիչ անպամացա աֆերիստներ, ասում եք անձրև ա գալու, երեխեն էլ տեսնի, որ անպամացակ, ասի անձրև ա գալու, երկինք ու երկինք քննում է, բայց Աստծո խոսքի մեջ չգիտեք ինչ կա գրված, բայց ժողովուրդը որ կույրա, ձեր պաճառով ա կույր, բայց այսօր հայ ազգը որ կույրա, այն մարդու պաճառով ա կույր, գրասել հրապարակ կանել ասում ա, Նիկոլ հեռացիր, այ մարդ քուտերի եկեղեցիում գլապաշ խարցիում քարզի ազգը կործվում ա, սատանապաշների մեջ եք մտնում դուս գալիս, ես ինչ եք անում դուք, եվ Պողոս Առաքյալ լավ ասում, ասում նայեք ասում ա, ես աշխարհից քաղաքականության հետ գործ չունեք, մեր քաղաքականությունը, մեր կենսական երկինքն ա, որտեղից են սպասում ենք Հիսուս Քրիստոսին, որ պետք է գա ու պետք է նորոգի մեր խոնարհ մարմինները կերպարանակի ծանելով իր փառավորյալ մարմնին։ Այսա, այսա։ Բայց դե որ իրանք այդ գործը չեն անում, մենք պետք է անենք, մենք քահանա չենք, մենք թագավորական քահանայություն, այդպես ասում, մենք պետք է անենք եւ պետք է լուսավորենք այս աշխարհից մարդկանց, մանավանդ մեր ազգի ժողովուրդների մարդկանց, հարազատ բարեկամ, հավատացեք Աստծո, կարդացեք ավետարանը, այս աշխարհը վերջանում է, expired եղավ, բրծավ, այս աշխարհից իշխանին տրված ժամանակ եկել է հասել իր ավարտին, վերջանում է, այս դարաշրջանը վերջանում է, շնորհքը փակվելու է, այլևս դուր չի բացվելու փրկության, սպասում եմ մի ուրիշ բան, նեղության շրջան, աշխարհը պետք է մտնի նեղության մեջ, ինչպես որ երկաթը մտնում է կրակի հալոցի մեջ, հալելու, Աստված ցույց տվի, որ այս աշխարհը մտնի հալոցի մեջ, եւ վայ նրանց, որոնք որ պետք է մնան, ավետարանն է ասում, եթե մենք ասում ենք մենք քրիստոնյա ենք, մեր քրիստոնյա լինելու ապացույցը մեկն է, հավատալ ինչ որ գրված է Աստծո խոսքի մեջ, ինձ մի ասա ես ջրով մկրտված եմ, Թադեի վանքում, Հռոմի պապի ձեռով, ինձ դες բանը մի բացատրիր, այդ ոչ մեկին հետաքրքիր չի թե քեզ ով ա արել, ինչ մերոնով են մկրտել, սրտիդ մեջ ով ա ապրում, կամ Աստված կամ Սատանան, երկու տիրոջ չես կարա ծառայես, մեկ տիրոջ պետք ծառայես, եւ մենք պետք ծառայենք Հիսուս Քրիստոսին, ուրիշ տեր մենք չենք խոստովանում, չկա, որովհետեւ այս երկնքի երկրի արարիչը, ստեղծողը Աստված ինքն է, Քրիստոս ինքն է, նայեք էլ ինչ գեղեցիկ է այստեղ ասում Պողոս Առաքյալը, Երկրորդ Կորինթացիս 4 գլուխ, եթե մեր ավետարանը ծածկված է, չեք կարող լուսաբանվել, չեք կարողանում հասկանալ, պրոբլեմ կա, եթե մեր ավետարանը ծածկված է, կործվածների համար ծածկված է, որոնց մեջ, այս կործվածների մեջ, որը չենք ուզում, որ կործվեն, այս աշխարհի Աստվածը անավատների միտքը կուրացրել է, որպեսզի Քրիստոսի ավետարանի փառած լույսը անոնց վրա չծագի, որն է Աստծո պատկերը, ես ինչ դժբախտություն ա էլի, դժբախտություն ա, ավետարանի փառքի լույսը ծածկված լինի, բայց կործվածների համար ծածկված է, ովքեր որ լույսից փախան, Հիսուս ասում է, դուք ինձ ինչի չեք ուզում գաք, հրյաներին էր ասում, գիտեք ինչի ասում է, որտեղ ձեր բոլոր գործերը խավարի մեջ ա, ինձ որ գաք, ի լույս պետք է հայտնվի,
Քայս քանի որ լույսից վախենում եք, փախնում եք, չեք սիրում, փախնում եք ձեր գործերը խավարի մեջ պայլում, բայց ի վերջո ի լույս պիտի գա։ Ես եմ ասեց այս աշխարհից լույսը։ Եվ ասում են արևը կա, իսկ մարդն ասում են ես եմ լույսը։ Այո, արևը ֆիզիկական աշխարհի լույս է տալիս, բայց ներքուս լույս է պետք, լույս է պետք։ Բայց դեռ ամենաշատ սիրելի բանը, որ ես սիրում եմ, սա է։ Եվ վստահ դուք եք, վասնզի ոչ թե անձերնից կքարոզենք, ապա Հիսուս Քրիստոս Տերը ումեզ ձեր ծառաները Հիսուսի համար։ Վասնզի Աստված, որ հրամանարա, որ խավարից լույս ծակի, ինքը մեր սրտերի մեջ ծակեցավ Աստծո փառքի գիտությանը լույսը տալու համար Հիսուս Քրիստոսի անձով։ Այստեղ օրինակ է բերում, ասում եմ, Մովսեսը բարձրացավ Սինայի լեռը, տասնապատյան առավ եւ այլ իջավ, եւ նրա երեսը փայլում էր Աստծո փառքի լույսից, փայլում էր եւ իջել էր իսրայելի որդիները չէին կարողանում նրան նայեն, երեսին քող էր գցել։ Լավ, Մովսեսի մաշկի վրա, երեսի վրա էր այդ փայլը, բայց հիմա նոր ուխտի մեջ, մեր մեջ է դա, ոչ թե մեր երեսը, մեր արտաքինը, ապա ներսը, ներսը։ Վասնզի Աստված, որ հրամանա, որ խավարեն լույս ծակի, ինքը մեր սրտերի մեջ ծակեցավ Աստծո փառքի գիտության լույսը տալու համար Հիսուս Քրիստոսի անձով։ Արդ մենք այս գանձը հողի ամանների մեջ ունենք, որպեսզի զորության առավելությունը Աստծուս մեջ լա եւ ոչ թե մեզ մեջ։ Օրենքի ժամանակ արտաքին էր, այդը չկարողացան տեսնել, բայց հիմա շնորհքի ժամանակ եկավ մարդու կյանքի մեջ, եկավ մարդու մեջ։ Եվ Աստված ուզեց մարդու մեջ բնակվել։ Եվ Աստված այդ լույսը բերեց մարդու հոգու մեջ, բերեց մարդու մեջ։ Հին ուխտի մեջ չկար այդ բանը։ Հին ուխտի մեջ կային մարգարեներ, որոնք մարգարեանում էին, Սուրբ Օքին գալիս գնում էր, բայց նոր ուխտի մեջ Աստված ի հայտ եկավ մարդու մեջ վերեստին ծնունդով։ Եվ Աստված լուսավորեց ու լուսաբանեց մեզ, եւ մեր հոգին լուսավորվեց, Եփեսացի ցրտի մեջ ասում է, որ որպեսզի ձեր հոգի աչքը լուսավորվելով գիտենաք, թե ուզմա իմանաք, Աստված ուզմա, որ դուք իմանաք, եթե չլուսավորվի, չես իմանա, չես իմանա։ Եվ Հիսուս ասեց, դուք կույր եք, եւ կույրերի առաջնորդ եք, եթե կույրն էլ կույրին առաջնորդի, երկուսն էլ փոսը կընկնեն, բայց իրանք տեսնում էին, իրանք աչքեր ունեին, տեսնում էին, բայց հոգևորապես կույր էին եւ կույրերի առաջնորդ էին, եւ իսրայելի տանում էին դեպի կորուստ, Մատթեոս 23-ը։ Հիմա ասում եմ, որ աղոթում եմ, որպեսզի ձեր հոգի աչքը լուսավորվելով գիտնաք, թե ինչ անոր ձեզ կանչելու հույսը, ու ինչ անոր ժառանգության փառքի ճոխությունը սուրբերի մեջ, այսինքն հոգի աչքը լուսավորելով իմանաս, թե ինչի Աստված քեզ կանչել, ինչի է կանչել, չէ՞։ Հիմա օրինակի համար մեկին կանչում են, նամակ են գրում, ուղարկում են, ասում են ներկայացի դատարան։ Մարդը գիտի, որ դատարան է գնում, այն տես ինչ է եղել, սխեն դատարան կանչում։ Մեկին հրավիրում ես հարսանիք, հրավիրատոմս է գնում, արի հարսանիք, այն մեկին կանչում ես չգիտեմ ուրիշ բանը, մեկին կանչում են պարտիական ժողովի։ Հիմա Աստված քեզ կանչել է, ինչի է կանչել, հավիտենական կյանքը ժառանգելու։ Եվ ավետարանը այդ վիզիտկենա, այդ մասեջնա, որ ուղարկելա մարդկանց, Աստված իր խոսքը բոլորին հասանելի է դարձրել, որ նայեք, թե Աստված ձեզ ինչի է կանչել, ինչի է ստեղծել, ինչի ես կանչված, կյանք ավիտենական, փրկություն կա, Քրիստոս կա, շնորհքի շրջան է հիմա, ուրախության ժամանակ է հիմա, ազատ ես Աստծոյ շփվելու, ապրելու, քեզ կանչել է Աստված, իրեն որդին անելու, իրեն որդին անելու։ Ուրեմն եթե հոգի աչքը չլուսավորվի, չլուսավորվի, մարդը չի կարա ճանաչի Աստծուն, եւ կհեռնեն անբաղ զամբաղ բաներ կխոսան, ինչ ուզենք ասեն, Աստծո ասես, այնքան վիրավորում եմ, որ քրիստոնյաները հովիվներ, մանավան հովիվներ, 23 տարեկան հովիվ, դե ինչ հովիվ, այն մարդ ամութելա, մի հատ հովիվ կա, դրանուն ասեմ ինչա, Հիսուս Քրիստոս, այդ փառքի բալանը ձեր վրայից անեցեք, ամեն փառք դրեք նրա ոտքերի առջև,
ասում եմ Պողոս Արաքար, Հիսուս Քրիստոսի ստրուկը, մարդիկ Էֆենդի են, ինչ ստրուկ, ինչ ստրուկ, վայր մարդու, որ ավետարանի միջոցով փառք է գողանում Աստծուն, ու գովում է, գովելի բան չունեք, Հիսուս ասեց, լավ իմացեք, դուք ամպես ծառաներ եք, որտեղ ամեն ժամանակ չի, որ ամեն բան անում ենք Տիրոջ համար, իմացար, եւ ամեն փառք Աստծո, ամեն փառք Աստծո, եւ ամեն փառքն էլ պիտի տանք իրան, ուրեմն մենք այս հողի ամանի մեջ ունենք այդ գանձը, հողի ամանի մեջ ունենք այդ գանձը, եւ շնորհակալ ենք Աստծուց, որ իր խոսքը, խորհուրդը, գաղտնիքը հայտնեց մեզի, հայտնեց ու մենք իմացանք, ու մենք իմացանք, նայեք էլ հին ուխտի մեջ տաճարը կար, կարուսված էր այդ տաճարը, արտաքին գավիթը կար, հեթանոսած գավիթը կար, սրբությունը կար, սրբություն սրբոցը կար, սրբություն սրբոցի մեջ ուխտի տապանակը կար, ուխտի տապանակի մեջ սափորով մանանա կար, Աարոնի ծաղկած գավազաններ, տասնապատյա քարերն էին, սրբության մեջ էր լուսի աշտանակը, խնկամանը, հաց առաջորդությունը, հաչի սեղանը, կրակը եւ այլը, բոլորը քրիստոսին էր խորհրդանշում, բայց գաղափար չունեին այս մարդիկ, չգիտեին, իրենք գործեր անում էին, Աստծո կամքն էին անում, խումբ կվերցնեին, խնգամանի մեջ դնեին, խնգարկեին, տարին մեկ անգամ պետք է մտներ քահանապետը, սրբություն սրբոցը խնգարկելով, Աստված ճիշտներ այնտեղ եւ այլը, լուսի ճրակը, հացը, այս ամեն ինչը խորհուրդ ուներ, բայց երբ որ եկավ շնորհքը, շնորհքի ժամանակ այս բոլոր գաղտնիքները, որոնք 1500 տարի մարդիկ արել են, 1500 տարի օրենքի տակ են եղել, ու չիմացան, մեզի հայտնվեց, ու մենք հասկացանք, այդ խունգի խնգամանը ինչ է նշանակում, մեր աղոտքը, լուսը, ճրակը, հացը, կրակը, զոհը, բոլորը Քրիստոսին է կապված, Քրիստոսի հետ է կապված, ինչի էր արգելված է սրբություն սրբոց մտնելը, գաղափար չունեին մարդիկ, չիմացան, չխորացան, բայց Պողոս Արաքյալը մեզ սրա մասին գրում է, ու մենք հասկանում ենք, մեզ լուսավորում է, լուսաբանում է, որ այս բոլորը շուկ է օրինակն էր այդ գալիք զոհին, որ Քրիստոս եղավ մեզ համար, տեսեք այստեղ ինչ է ասում Տիմոթեոսին, առաջին Տիմոթեոսը 4 գլուխ 8 համարն է, եւ ասում է Պողոս Արաքյալը, Պողոս Արաքյալ ասում է, բայց պիղծ ու պարավական առասպելներին հետ կեցիր և քու անձդ աստվածպաշտության վարժեցրու։ Վասնզի մարմնի վարժությունը քիչ բանի օգտակար է, բայց աստվածպաշտությունը ամեն բանի օգտակար է, որ թե ներկա և թե ապագա կյանքի խոսմունք ունի մեջը։ Ուրեմն երկու տեսակ վարժություն կա, մարմնի վարժություն, լավ է, մարմին այդ վարժություն անես, ասիկը վազում ես, էքսիսայզ ես անում, լավ է, չի ասում վատա, բայց օգուտը քիչ է, օգուտ քիչ է, ինչի է քիչ, որտեղ այդ մարմինը, որ վարժեցնում ես, ինքը գնալով ծերանում է, դեպի մահվան է գնում, այդ գեղեցիկ մարմինը չէ, մարդիկ լավ թիկունք ունեն բան, հետո մեզ անում են չի արնում մարդը, չէ որ անում է, չէ քույրեր էլ, մարդ կա նկարը նամեր չէ շանաչում, ասպես ես դու ես, հա համաչում ես ասի, հիմա ինչ գեշ ես, իմացար, մարդը փոխվել է, փոխվել է, իմացակ, փոխվում է մարդը, ինչ օգուտ էր, ասենք այդքան մարմնովը զբաղվեցիր, չեմ ուզում ասել քույրերը բդի իրանց չսարքեն, բան չանեն, չէ, ուզում ասել, որ այդ մարմինը, չէ, այդ Սոֆիա Լորենի նայում էին ժամանակի մարդիկ ուշքները գնում էր, Սոֆիայից Լորենը մնաց, իմացար, չորանում ես, բայց աստվածպաշտության մեջ շատ օգուտ կա, ինչի, որ թե ներկա հիմա, ապրում ես ես աշխարի մեջ, ինչի ներկա, որտեղ սատանան կա, սատանայի հետ կռվելու համար քեզի աստվածպաշտությունը որպես վարժություն պետք է, մեղքից փախնելու համար, եւ թե ապագա, ապագա կյանքի խոսմունք ունի, հազարամյա կա, հազարամյա մասը խոսքով ապրել կա, ծառայել կա եւ կյանք ավիտենական, ուրեմն աստվածպաշտության օգուտը սահման չունի,
չի սահմանափակվում, բայց մարմնի վարժությունը սահմանափակվում է, էլի սահմանափակվում։ Դու գիտեք, ես միշտ են չաղ եմ եղել, այնպես սիմպաթիկ տղայի, որ ինչ օրն եմ ընկել։ Հա, մարմնի վարժությունից օգուտ չկա, օգուտ չկա, օգուտ չկա։ Հենց բժշկի գնում ես, ասում ես, քայլում ես, այ մարդեն քայլելու բանա, հոգնած տուն են գալի, պետք է մի քիչ քայլես, մի քիչ ես անես, մի քիչ են անես, մի քիչ չուտես, աղի մի կեր, թթու մի կեր, այնինչ որ սիրում ես, նրանք ասում, հա։ Մեկ էլ որ չի ասում, բրակլի կեր, քո յուրդը չի բլի բրակլի ծամելալու, որ մեկ էլ ուտել, խաշած կեր, էսի խաշած կեր, շոկոլադ մի կեր, վեցից հետո մի կեր, առավոտ ութից, մեկ էլ տեսպես կյանքը խառնվեց իրար, այ մարդ, խառնվեց իրար, սարսարան բացում ես, մռմռանով փակում ես, որտեղ բդի չուտես, հենա որ չուտես, ջանդամ վրեն է գրել են, Արսեն ձեր չտաս։ Այո, ասում եմ, ես եմ աշխատում, ես բերում եմ, վրեն գրել եք ձեր չտակ, որտեղ դե չեն ուզում, որ ավելի վնասում լի, հասկանալի է, հասկանալի է, իմացա։ Եսա, եսա, մենք ուրախ, ջայել ենք, լավ էր ուրախ, բայց հիմա եկանք տարիքներ սարել ենք, մեծացել ենք, իմացա, պապաս ինսուլտ էր խփել, ամբաց, ամբաց խոսում է, հարմար, ասեմ, սենց բան, մենք սենց օրը չընգնենք, էլի, սենց խառնվես, ասես, որ թիվն, ասես, 2003, բան, որ դա ես ապրում, ասես, չգիտեմ, չեմ հիշում, այս օրը չասեմ, մարդը գնաց, գնաց, այսպես չորացանք, բայց ասված սպաշտության մեջ մեծ օգուտ կա, մեծ օգուտ կա։ Եվ Պողոս Արաքյալը 6:17-19-ի մեջ ասում, 6-րդ գլուխ 17:19-ն, այսպես է ասում։ Բայց դու նո մարդ Աստծո, փախիր այ բներեն ու գնա արդարության, Աստված պաշտության, հավատքի, սիրո, համբերության և հեզության հետևից։ Եվ նաև, այս աշխարհի մեջ հարուստ եղողներին պատվեր տուր, մարդը հարստություն ունի, բայց ինչ ասում։ Այս աշխարհի մեջ հարուստ եղողներին պատվեր տուր, որ չհպարտանան և անստույգ հարստության վրա հույսներին չդնեն հապա կենդանի Աստծո վրա, որ ամեն բան մեզի առատորեն կտա վայելելու։ Բարի գործեն, բարի գործերով հարստանան, առատաձեռն և ուրիշների պիտույքներին հաղորդակից ելան։ Հանդերձյալի համար, հանդերձյալի համար կարելի անձին բարի հիմ դնել, որպեսզի հավիտենական կյանքը ձերձիքեն։ Տեսնում եք, տեսնում եք։ Եվ հարստությունը ինչ էր, հպարտություն, բան, մարդիկ հարստ ես, էլի լավը հարստ ես, այդ բաժանիր էլի, իսկ ասես բաժանի նորի մետևից արի, իսկ չասես դու սնընկացիր, բայց դուր էլի հասիր նեղության մեզ սովածին, ինգացին, բարձացրու, արա, Աստծո առաջ դա մեծ բան է, մեծ Աստծո անվանը անունով արա, ողորմա մարդկանց, ողորմա, որտեղ մեռնելուց չես կարող հետը տանես, հոբն ասում է մեկ աշխարհը մեկ է, մեկ էլ պետի գնամ։ Եվ այստեղ ասում է, որ Արաքյալը ինք աշխարհի մեջ էր ու աշխարհը անով եղավ, բայց աշխարհ զանիկավ չճանաչեց։ Ինք աշխարհի մեջ էր ու աշխարհը անով եղավ, աշխարը ինքը ստեղծեց, աշխարը ստեղծեց, Քրիստոս ստեղծեց։ Մի հատ համար կա գրված Արագած գրքի 8-րդ գլուխն է, 29-31 համարներն է, և Սողոմոնը, սա Քրիստոսին է վերաբերվում, և Սողոմոնը այսպես է գրում, շատ գեղեցիկ է գրում, և պատմում է, թե գովեստ իմաստությանը և ասում է ինձբով կիշխեն իշխանները, ես կսիրեմ զիս սիրողները, զիս կանով պնտրողները, զիս կկտնեն, բոլոր Քրիստոսի մասին է և գալիս է այստեղ ասում է, երբ ծովուն կանոն կդներ, որպեսի ջուրերը իր հրամանեն դուրս չելնեն ու երբ երկրի հիմերը կձգեր, այն ատեն ես անոր քով էի, այն ատեն ես անոր քով ճարտարապետ էի և ամեն որ անոր զվարճություն էի, ու միշտ անոր առջև կուրախանայի, ես աշխարի մեջ
ու բնակելի երկրի վրա կուրախանայի, ու իմ զվարճությունս մարդկանց որդիների հետ էր։ Քրիստոսին ա վերաբերում սա, Տեր Իսուս Քրիստոսին։ Եվ Եհովայի վկաները եւ տարբեր մարդիկ ասում են, տես, կար ժամանակ, որ ինքը չկար։ Ես հորը մոտ էի, ես ինչի այսպես ասում։ Արագած գրքի հեղինակը Սողոմոնը գրում է այսպես, բայց Քրիստոսի մասին, հա, ինքը կարծես է Սողոմոնի մասին են կարդում, բայց Սողոմոնի մասին չի, խոսքը վերաբերում է Տեր Իսուս Քրիստոսին։ Եվ երբ որ նայում ենք եբրայերեն բնագիրը, թե եբրայերենով ինչա գրված էստեղ, շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, այն ատեն բառը, այն ատեն, ես օրեքով ճարտարապետ էի, այն ատեն, այս այն ատեն բառը եբրայերենով հեյա բառը, հեյա, կոչվում է հեյա, այն ատեն, հեյա, այս հեյա բառը նշանակում է ես եմ, որ են։ Ուրեմն, ելից երրորդ գլուխ 13 համարի մեջ, որ գրված էր, Մովսես եկավ, ասեց, Տեր Աստված, երբ որ գնամ Իսրայելի որդիներին հարցնեն, ասեն, ինչ Աստծո անունը, ասես, կասես, ես եմ, որ են, այնտեղ էլ գրված է հեյա։ Ուրեմն, Հիսուս ասում է, որ ես եմ այդ արարիչը, հեյա, ես անեմ, ես եմ, որ են, իսկ ճարտարապետ բառը եբրայերենով ամոն, ամոն է գրված, որը նշանակում է, մի բան, որ չկա, ու դու գոյության ես բերում։ Ասենք մի բան, որ չկա, գոյության ես բերում։ Ոչ թե արարում ես, ապա գոյության ես բերում։ Գոյության ես բերում։ Ու նաև նշանակում է, discovery էլ է նշանակում, կամ քողազեց անել, քողը վերցնել, բացահայտել, բացահայտել։ Իմացաք։ Եվ Հիսուս ինքն էր արարիչը երկնքի եւ երկրի։ Այն Եհովա Աստվածը, այն Եհովա Աստվածը, որուն ասում էին, որ մեր հայրերի Աստվածը Եհովան, Հիսուս ասեց, դա ես եմ։ Հովանու 8-րդ գլխի մեջ ասեց։ Հիսուս եկավ լուսաբանելու, լուսավորելու, որ ինքը Աստված է մարմնով հայտնված։ Ինք այն Մեսիան էր, որին դուք սպասում էիք։ Իրեններուն է եկել, իրեններու հետ է խոսում, 1500 տարի մարգարեների միջոցով Աստված խոսում այս հայրերի հետ։ Տեսեք էլ է, Եբրայացիս 1:3-ն է, Եբրայացիս առաջի գլուխը, շատ ձևերով ու շատ կերպերով կանու խոսած է Աստված հայրերի հետ մարգարեներով, այս վերջին օրերս, վերջին օրերս, այսինքն հիմա, որդիով խոսեցավ մեզի հետ, որ ամեն բանի ժառանգորդ էրավ, որով աշխարհն էլ ստեղծեց։ Ան իր փառքի լույսն է եւ իր էության բուն պատկերը, չես կարող ասես, որ Քրիստոս Աստված չի, բուն պատկերն է, ան իր էության լույսն է եւ իր բուն պատկերը։ Ուրեմն Հիսուս ինքն է, որ ստեղծեց այս ամեն ինչը, ամեն բան, եւ ամեն շարժվող օրգանիզմ, կյանք տվող Աստված է, ամեն շարժվող օրգանիզմը, ինչ որ շարժվում է, ինչ որ շնչում է, արտաշնչում է, այս բոլորը, այս ամեն դիզայնանողը, դիզայնանողը Քրիստոս ինքն էր, այսինքն որպես ճարտարապետ արարող ոչինչից գոյության բերեց Հիսուս, այդ ձկները, ձկների տեսակները, կենդանիները եւ այլը, եւ մարդն է, որին ստեղծեց Աստված իր բուն պատկերով ու նմանությամբ ստեղծեց։ Մարդ եւ Աստված, մարդ եւ Աստված, իր բուն պատկերով եւ նմանությամբ ստեղծեց։ Մարդը մեկ բան ուներ պակաս ինքը, մարդը արդար էր, բայց սուրբ չէր։ Եվ ես ասեցի, որ սրբությունը մի բան չի, որ Աստված նվիրեր իրան, ասեր, արք ես սրբություն, մարդը արդար էր, բայց սուրբ չէր։ Եվ այդ արդարությունը խլվեց իրանից, եթե սուրբ լիներ մարդը, չէր կարող խլվել, ինչպես հիմա հավատացյալ, որ Աստուծո մեջ ծնված է, Աստուծո մեջ ծնված է,
չի կարող խլվել դրանից, որտեղ Աստուծո մեջ ծնված է ու չհանանարին բան է կորցնել։ Ադամը առանց ինք Աստված իրեն ստեղծեց ինդիվիդուալ անձ, անհատական մի մարդ ստեղծեց Աստված։ Եվ Ադամից ծնվեցին բոլոր Ադամի սերունդը, բոլոր սերունդը։ Ադամը մեղքի մեջ ընկավ, բոլոր սերունդը մեղքի մեջ գնացին, բոլորը։ Ադամը ինչ որ ուներ կորցրեց, արդեն իրենից ծնվածը կորցրած է ծնվում, ոչ թե ուներ կորցրեց, ծնվածները արդեն կորցրած են ծնվում։ Ծնվածները մեղ չգործելով մեղավոր են ծնվում, դրա համար էլ Աստված ասում է Հռոմեացի 5-ի մեջ, ծրի է ընկել եք, ծրի էլ շնորհքով փրկություն կա, մի բան չէ կարելի որ մեղ գործեք, մի բան էլ պետք չանեք որ փրկվեք, ձեր վրա ծանրություն չկա փրկվելու համար, այս բան այս պայմանները դնելով, ապա հավատը պիտի փրկվես։ Եվ քանի որ հիմա այս սերունդը Քրիստոսի ծնված են, Աստված ծնունդ տվեց, հոգից ծնվեցին, վերևից ծնվեցին, Քրիստոսից ծնվեցինք և ունեցան Քրիստոսի բնությունը, Քրիստոսի կյանքը, Քրիստոսի միտքը, մենակ մի բանը հիմա մեզ պակասում, այն մարմին ունենանք, որ Քրիստոս ուներ։ Եվ Հիսուս ասեց էր, որ այդ մարմինը մենք ունենալու ենք, և որ գա երկրորդ անգամ, հափշտակություն պետք լինի, մեռելների հարություն առաջ հափշտակություն, և Հովհաննես առաքյալն ասում է, իրեն պետք տեսնենք, ինչպես որ ինքն է, այնպես էլ մենք պետք լինենք, ոչ ավել, ոչ պակաս։ Եվ ինձ էլ ասեմ, Աստծո բոլոր գործերի մեջ թերի բան գոյություն չունի, ամեն բան կատարյալ է, որովհետև Աստված ինքը կատարյալ է, և Աստված չափանիշ չունի, որ մենք չափենք, անսահման է Աստված։ Եվ Հիսուս, որպես արարիչ, ճարտարապետ, ստեղծող, այս ամեն ինչը Հիսուս ինք անելուց հետո ծրագիր եղավ, որ աշխարհի սկզբեն առաջ մորթված գառնուկը, Պետրոս առաքյալն է գրում։ Եվ ինչքան դժվար է եղել Հիսուսի համար, որ հենց դեռ մորթված չէր, բայց աշխարհի սկզբեն առաջ ինքը համաձայնվեց դառնալու այն գառնուկը, որը զոհասեղանին պարկելով բդի մարդկությանը նոր ծնունդ ու փրկություն բերի։ Եվ երբ ժամանակ եկավ, Հիսուս իր փառքը թողեց Աստված, և Հիսուս Քրիստոս անձի մեջ հայտնվեց երկրի վրա, որպեսզի մարդու համար պատարագ լինի, մարդուն փրկի, եկավ որպեսզի այդ զոհասեղանին պարկի, որպեսզի մարդ և Աստված հաշտություն լիներ։ Եվ ես այն ասում, նայեցի, մեկը չգտնվեցավ Աստված, և ես իմ աջ բազուկից դիմեցի, որ ինձ արդարություն և ճշմարիտ սրբություն եղավ, և ես գործ արեց։ Իրեններուն եկավ, իրենները չընդունեցին, ինչի չընդունեցին, որտև իրենց ուզած ձևով չեկավ, իրենք ուրիշ ձև էին ուզում, որ գար, կործաներ հռոմեացիներին, իրենց բարձրացներ, իրենց թագավորը լիներ, իրենք ազգերի վրա իշխեին, բայց չէին հասկանում ես մարդիկ, որ այն զոհերը, որ արել են իրենք, երբեք իրենց կատարյալ չարեց և Աստծո չմոտեցրեց, ապա դա շուկ է, օրինակն էր գալիք զոհի, որ ինքը իր անձի պատարակով հաշտեցներ բոլորին, թե հին ուխտի և թե նոր ուխտի մեջ եղող հեթանոսները, ովքեր որ լույս կտան, լույս տեսան։ Չիմացան, դրա համար էլ այդպես դիմավորեցին և ասեցին մեզ ես տեսակ թագավոր պետք չի։ Եվ ես այ Հիսուս 3-ն ասում է, Անիկա վայելչություն չուներ, թագավորական պալատի մեջ չծնվեց, թագավորական բաներով դուրս չեկա, որ վայելչություն ունենային, վայելչություն չուները, որ նայեինք անոր կամ ախորժեինք իրան, բայց ինքը մեր մեղքերի համար զառնվեցավ, և մեր փոխարեն քաշվեցավ, ուրեմն իրեններուն եկավ, իրենները մերժեցին, մինչև այսօր մերժել են, մինչև այսօր Հիսուս մերժված է իրեններից, բայց որոնք, որ զինք ընդունեցին, սրանց իշխանություն տվեց Աստծո որդի լինելու։ Հիմա դուք ուրախ եք, որ Աստծո որդի եք։ Մենք մարդու որդի էինք, դարանք Աստծո որդի։ Եվ Հիսուս մեզի լուսավորեց, լուսաբանեց։ Եվ դրա համար ասում, Աստծո հիմարը, որ չկա,
Այս աշխարհի իմաստուններից ավելի իմաստուն է, որովհետև այս աշխարհի իմաստունը, որը մեռնում է, չգիտի թե ինչ է լինելու, բայց Աստծո հիմարը գիտի թե ուր է գնում։ Ուր է գնում։ Եվ Աստված մեզ տվեց այս իմաստությունը։ Եվ այս ամեն ինչի համար փառք ենք տալիս Աստծո, փառք ենք տալիս Աստծո։ Մենք ուրախ ենք, մենք ուրախ ենք։ Մենք ուրախ ենք նրա համար, որ ճիշտ ժամանակին ճիշտ տեղը հայտնվեցինք եւ Հիսուս մեզի այցելություն արեց։ Այն գառնուկը, որ Հիսուսին ուսերին դրած 99-ին թողել էր, այդ մեկը հետևից գնաց, այդ մեկը դու ես։ Այդ մեկը դու ես։ Եվ գիտեք ինչն էր, ասում եմ, քանի որ 99-ն ուներ արդեն, այդ մեկի համար գնաց, եւ երբ որ վերսրավ, ինչ ուրախացավ, որ այդ մեկին չկորցրեց։ Հիսուս չի կարա կորցնի։ Հիսուս եկավ շահելու, Հիսուս եկավ հաղթելու, Հիսուս եկավ կորցվածը հետ բերելու, Հիսուս եկավ խլվածը հետ բերելու։ Եվ ինչ որ Ադամից խլվեց, կորցվեց, Հիսուս իր այդ 3 տարի ու կես առաքելության ժամանակ ամեն բան հետ բերեց, ամեն բան, ամեն բան։ Կիսատ պռատ գործ արեց, ամեն բան լմնցրեց խաչի վրա, ավարտեց, մեռավ եւ հարություն առավ։ Հիսուս 40 օր երկրի վրա շրջեց, նպատակը, որպեսզի աշակերտները հաստատվեն, որ ինքը մարմնովը հարություն առե։ Եվ մի խոսք կա, անդադ ասում են, մեկ Աստված, Աստված հոգի է, մի ասեք Աստված մարմին է։ Ես ասում եմ սանգարա համար, այն տգետ քարոզիչների համար, որ Հիսուս մարմնով հարություն առավ եւ Աստված էր մարմնով, դուք ո՞նց եք ասում Աստված մարմին չունի կամ է սեր չունի։ Դա սատանական հարց է, որ եկեղեցի մեջ քննարկվում է, եւ սատանան է այդ անողը։ Եվ Աստված մարմնով հարությունով 40 օր երկրի վրա շրջեց, Հիսուսին ձեռ տվեցին, ձեռ տվեցին, Մարիամն էլ ոտքերին կպավ, Թոմասն էլ, որ անավատ էր, ձեռ տվեց, շփվեցին Հիսուսին։ Հիսուս նաև կերավ, ինչ կերավ, խորոված ձուկ կերավ, եթե խորոված ոչխարն էր, ոչխար կուտեր այդ պահին, ձուկար ձուկ կերավ, մեղրախորից կերավ, ուրեմն մարմին ուներ, օրգանիզմ ուներ, որ այդ բաները կերավ։ Բայց այդ մարմինը, ինչ որ Հիսուս ուներ, այս ապականացու մարմնի նման չէր։ Մեր մարմինը ապականվում է, բայց նա անապականացու է։ Դա հավիտյան պիտի մնա, հավիտյան։ Դա չի փոխվելու, քանի որ նրա մեջ մեղ չկա, որ քայքայի եւ ապականի։ Եվ այդ մարմինը Աստծո փառքով է, փառքի զորությունն ունի իր մեջ, եւ Քրիստոս Աստված էր, որ եկավ հարություն առավ, մարմնով հարություն առավ եւ ուրախացրեց մեզ։ Եւ հիմնական մասը ժառաքյալների, որ ասես գնացեք, ոչ թե միայն քարոզեք, փրկվեն, որ մեռելների հարություն կա։ Դրա համար ասես, եթե մեռնեք, պիտի ապրեք։ Եվ մասեջը սա էր ավետարանի, որ ոչ միայն հավատան հոգիների փրկություն, հոգիների փրկությունից մարմնի փրկություն, մարմին պետք է ունենաս։ Ինչ օգուտ, եթե այս մարմինս չփրկվի, հոգիս փրկվի։ Հոգիս փրկվի, բայց մարմին չունենամ, ես ո՞նց կարող եմ ինքնությունս ի հայտ բերեմ առանց մարմնի։ Ես ով ա մեջս ա։ Իմ հոգիս, իմ անձս, չեմ ասում ես անձս, իմ ձեռքս, չեմ ասում ես ձեռքս, իմն ով ա։ Ուրեմն իմ մեջ ապրում, բայց այս մարմնի միջոցով է դա իր հայտ գալիս։ Եվ որ երկու մեքենա ակսիդենտ են անում, մարդիկ դուս են գալի, մեքենաներին չեն ծեծում, իրար են ծեծում, ինչի, որտեղ մեքենան քշող ունի, այս մարմինը առաջ ով ունի, հոգի ունի, անձ ունի։ Այդ վարորդին, որ հանես մեքենան, անշարժ կմնա, այս անձն ու հոգին դուրս եկավ այս մարմնից, մարմինը ոչինչ է, ինչ պետք է անի։ Եվ Հիսուս եկավ մեր հոգին ու անձը փրկեց ու նոր մարմին պիտի տա, մարմին, որը հավիտյան պիտի մնա։ Այս է մեր ուրախությունը, այն ժամանակ չեք ասելու, որ մեջքս բռնվեց, չգիտեմ, չկա ապականություն, չկա մեղ, չկա ցավ, չկա։ Եվ այլ, եւ այդ խոսքը շատ ուժ եղա, եւ այլ արդյունք պիտի չլինի, եւ ես նրանց արդյունքները պիտի սրբեմ նրանց աչք։ Նայեք, ինչքան արդյունք կա, ինչքան արդյունք կա։ Բայց ծնողը իր երեխին տանի թաղի։ Բայց ի՞նչ դժվար բան է այդ, երեխին պահես, մեծացնես ու հանկարծ դեպ պատահի, ի՞նչ մրմուրա մարդու մեջ, Աստված հեռու պահի։
Հեռու ի՞նչ մրմուր այդ մարդը, ոնց ապրի, իրա մեռնելն է ուզում այդ մարդը։ Այլևս ցավը չունի, այս կյանքը դառնությունով, ցավով, թե հարուստ, թե աղքատ, թե իմաստուն, թե տգետ, բոլորի հետ է նույնն է պատահում։ Տարբերություն չկա, բայց մի բան կա այս աշխարհի մեջ, որը հույս ու լույս բերեց մարդուն, կապեց իր հետ Քրիստոս Հիսուս Տերն է։ Առանց ինձի մի բան չեք կարող անել։ Փառք Աստծո, որ մենք ունենք Հիսուսը, փառք Աստծո։ Ինչ էլ որ մեր այդ պատահի, մենք մի բան գիտենք, որ Աստված մեր կյանքի մեջ է։ Սիրենք Հիսուսին, պաշտենք Հիսուսին, փառք տանք նրան ամեն օր, մեր արթնանալու, մեր քնելու, մեր եկեղեցի, այս հավատքի, այս շնորհքի, այս գերազան շնորհքի համար, որ մեր նման մեղավորներին սիրեց, ընդունեց ու մինչև այսօր համբերում է, ու մեզ չի հանդիմանում, մեզ ողորմում է, մեզ սիրում է, այդ շատ լավ խոսքեր, քու համբիրովդ ես փրկվեցի, դու զարթ ես հավիտենական, նարեկաց, դու իսկապես զարթ ես հավիտենական, դու մեզ զարթարեցիր, եւ վերջացնեմ, Պետրոս Արաքյանն է գրում, բայց դուք, եղբայրներ, քույրեր, ընտիր ցեղ մնեք, թագավորական քահանայություն, սուրբ պաս սեփական ժողովուրդ մը, որպեսզի հրճակեք անոր առաքինությունները, որ ձեզ խավարին իսքանչելի լույսին կանչեց, որ ատեն մը ժամանակ կար, ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդ եք, որ առանց ողորմության էինք, բայց հիմա ողորմություն կթանք։ Նայեք հլը, այսօր քանի մարդ է ծնվել, 1000 հոգի, 2000 հոգի, քանի մարդ է աչքերը փակել, 1000, 2000, 10000, այդ 10000-ից քանիսը գնաց Քրիստոսի, քանիսը գնաց դժողք։ Պատկերացնում եք, ինչ սարսափելի է, հայտնվես մի տեղ ու մանավանդ, որ լսել ես նրա մասին, ու մերժել ես, ասել ես չէ, չէ, լսել ես ու մերժել ես, լսել ես ու ծաղրել ես, եւ հայտնվում ես մի տեղ ու հասկանում ես, որ կյանքը վերջ չունի, մա չի նշանակում վերջ, մա նշանակում է սկիզբը հանդերձյալ կյանքի, կամ կյանք հավիտենական, կամ դադաստան, եւ հայտնվել ես մի տեղ ու պետք է աշխատես դու զգաս, բայց ո՞նց դու զգաս, արդեն դու ընդեղ ես, ո՞նց, ի՞նչ միջոցով, ի՞նչ միջոցով, հարստությունդ մնաց ընդեղ, ի՞նչ ունեի մնաց ընդեղ, քու գործերն էլ քո հետևից եկել են, դառը, նախանձ, կռվարար, խաբեպաս, սրիկա, այս տեսակ մարդ է եղել, եւ այլ, Աստծո անվանը հայեող, անաստված, անհավատ, այս էլ հետդ եկել է, ոչ էլ ապաշխարել ես նրա համար, ոչ էլ խոստովանվել ես, բայց մենք հավատացյալ, որ գնաց խոստովանվել է, ապաշխարել է, թողություն, քավություն է ստացել, այդ իր վրայից մեղքի բեռից ազատել է Աստված, որպեսզի այն օրը կարողանա Աստծո առջև կայնել, ինչ ուրախություն, ինչ ուրախություն, Հիսուսին չսիրել, Հիսուսին չհավատալ, Հիսուսի հետևորդը չլինել, այսօր մարդիկ կուսակցության հետևորդ են, չգիտեմ, այս ինչ բանի հետևորդ են, պայքարում են, արդարության համար պայքարում են, մեր ցեղասպանության համար պետք է պայքարենք, հայ դատը էսի, ի՞նչ եք ապացուցել, ով կարա մի բան ապացուցի, ճշմարի դատավորը ստեղ չի, Եվ որ եկավ իրացյանը դրեց, ազգերի դադաստան պետք լինի, համբերեք, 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 դադաստան պետք լինի, եւ պետք դատի ազգերը իրենց գործերի համար, եւ հատուցում պետք տա Աստված, Աստված ասում առանցից մի բան չեք կարող դուք անել, չեք կարող, այս սատանական խաբեպա աշխարհի մեջ չեք կարող, եւ սատանան մոլորեցրել է ու մոլորեցնում է, եւ հավաքում է մարդկանց հրապարակներում, ասում է, գոռացեք, չենք ուզում, չենք ուզում, մեկն էլ ասում է, գոռում է, չենք ուզում, շիկլի չգիտի թե ինչ չի ուզում, չենք ուզում, չենք ուզում, ասում են, ի՞նչ չենք ուզում, ասում է, կրթության նախարարին չենք ուզում, իր այդ կապ չունի, այն մարդ ասում է, ի՞նչ գործ ունի, բա աղբյուրի մասին ի՞նչ են ուզում, չենք ուզում, այս էս մոլորեցրել է, չենք ուզում, չենք ուզում, Եվ այդպես էլ գոռում էին Պիլատոսի առաջ, չեք ուզում, չեք ուզում, բայց այնինչ աշխարը չի կարա ծաղկի, չի կարա լուսավորվի, կյանք չկա այս աշխարում, եթե Քրիստոս չկա,
կյանք չկա։ Եվ կյանքն եմ ես ասած, ես եմ կյանքը։ Ես եմ, ես արարիչ Աստված եկելա, Քրիստոս ինքն է լույսը կյանքը։ Ո՞նց կարանք ասենք մենք չենք ընդունում։ Խաչը հանես անիկա, ո՞նց, ինչի համար, ինչի համար, ինչի համար։ Առանց քննելու, առանց զննելու ինչ արեցին։ Բայց փառք Աստծո, Աստծո գործն ու ծրագիրը կատարյալ է, հավատարիմ է, սուրբ է։ Ինչ որ լինի, թո Աստծո կամքովը լինի։ Ինչ որ լինի, Տերը մեր արդարությունն է, Տերը մեր դադավորն է, Տերը մեր թագավորն է, օրհնյալ լինի մեր Տերոջ անունը։ Մնացածը հետո կշարունակենք, մեր ժամանակ ավարտվեց։